հասկանում, ես թաղամասում մի լավ առանձնատուն չկա։ Ձյան։ Մելինե։ Տուն ես ման գալիս։ Արի, վաճառքի առանձնատուն։ Գմեք թաղամասում ենք 800 մակերես հողնա 500 տունը, լավ չի։ Լավ, արի գնանք նայենք։ Լիսի շատ լավ տուն է, գույք տեխնիկա է, վաճառում։ Տես ինչ լավ հյուրասենյակը։ Այստեղ ունենք ճաշելու հատված, այստեղ է աստիճանները տանում են դեպի երկրորդ հարկ, գնանք Բայց նայենք։ մինչև գնանք մի հատ խոհանոցն նայենք։ Նախասրահն էլ լավ է, մեծ, գեղեցիկ։ Օհո, այս ինչ մեծ խոհանոց է առանձնացված, բաց պատշգամբ ունի, տեսարան հետնամած դեպի Գույքով տեխնիկա, էլի այստեղ էլ ամեն ինչ կա։ Այս կողմում ունենք առանձնացված սանհանգույց, այստեղ էլ լոգասենյակ։ ու առաջին հարկում ունենք ննջասենյակ, որը առավելություն է, եթե հատկապես տանը ունեք մեծահասակներ։ Մելինե, քանի հարկ է ընդհանուր։ Ընդհանուր 4։ Շատ լավ է։ Սա երկրորդ հարկն է, այստեղ ունենք 4 շատ մեծ ննջասենյակներ։ Մի անգամ էլ հիշեցնենք մակերեսը, որ 500 քառակուսի է միայն բնակելին ու համ էլ ունենք սանհանգույց լոգասենյակ։ Երրորդ հարկն էլ արդեն բաց ազատ տարածություն է, որը կարող եք օգտագործել ժամանցի համար, բիլիարդի սեղան տեղադրել, թենիս ու այստեղ է խոհանոցի հատված ունենք։ Ու արի քեզ շատ սիրուն բան ցույց տամ ձյան։ Թարամ։ Նայ։ Հա դու արդեն նայում ես։ Լավ նայ։ Մելինե, տան ամբողջ աստիճանները բնական քար է։ Իդեպ առանձնատանը ինչ տեսնում ես, շատ թանկարժեք ու որակով է։ Սա էլ տան -1 հարկն է, էլի ինչպես տեսնում եք, բաց տարածություն է, ունենք լվացքասենյակ։ Ու այստեղ էլ կարա լինի, չէ՞, ժամանցային ինչ որ ջակուզի, շոգեբաղնիկ, իսկ այս դուռը արդեն տանում է դեպի ավտոտնակ։ Սա էլ արդեն տան ետնամասի հատվածն է, հիշեցնեմ, որ հողի ընդհանուր մակերեսը 840 քառակուսի մետր է։ Տեսեք, բավականին մեծ է, խնամված, ունենք փակ ամառային խոհանոց, փակ լողավազան ու տան կողքի հատվածում էլ ունենք ավտոկայանման հնարավորություն։ Համոզվեցի՞ր, որ լավ տուն է, չկա։ Հա, համոզվել եմ, շատ լավ տուն է, բարժեք ինչքան է։ Կզանգես գրասենյակ կասենք։ Լավ։